Գիտեմ ամեն ինչի դրամի մասին։ Այստեղ հավաքված երեխաներն ամեն բան գիտեն իրենց ֆինանսական առցանց ընկեր Իդրամ Ջունիորի մասին։ Իդրամ Ջունիորը եւ ապագայի մասնագիտությունների կենտրոն Mind Center-ը համագործակցություն են սկսել, որ տեխնոդարի երեխաները ռոբոտներ ստեղծելիս նաեւ ֆինանսական գրագիտություն ձեռք բերեն։ Իդրամ Ջունիորը շատ հետաքրքիր հավելված է, դրանով մենք կարող ենք գնել դետալներ, որոնք մեզ մոտից պակասում են։ Յուրօրինակ փորձություն երեխաների համար ռոբոտների, լեգոների մասերից մի քանիսը միտունավոր դրված չեն այս սեղաններին։ Երեխաները պայմանական խանութներ են գնում այս սրահում, որպեսզի իրենց Իդրամ Ջունիոր հավելվածի միջոցով գնեն պակաս դետալն ու ամբողջացնեն ռոբոտները։ QR-ները 10, 20 եւ 40 դրամանոց են, եւ երեխան իր աշխատանքի ընթացքում ինքն է ընտրում, թե իրեն որ դետալն է ավելի անհրաժեշտ։ Պիտի հաշվի, որովհետեւ իրենց հաշվին ընդամենը 100 դրամ գումար կար, պիտի հաշվի, թե որն է իր համար նախընտրելի, ինչպես կառավարի այդ պահին ֆինանսները, որ ստանա առավելագույն էֆեկտիվություն։ Սա եւս հուսով ենք, որ մեզ հաջողվեց այսօրվա ընթացքում։ Հաջողված փորձ է ու անպայման պետք է շարունակական դառնա, վստահ է Mind Center-ի հիմնադիր տնօրենը։ Իրենց համար կարևոր է, որ տեխնոաշխարհում ապրող երեխաները նաեւ կարողանան պահել ֆինանսական հիգիենան։ Շատ հետաքրքիր է, երբ կարողանում ես համագործակցություններ գտնել եւ գիտությունը համադրել տարբեր ոլորտների հետ։ Համագործակցությունը հենց այդ օրինակներից մեկն է, եւ քանի որ առարկայական ձևով բոլորը շփվում ենք ինչ որ տարբեր ոլորտերում ասպարեզներում, երեխաները ռոբոտաշինության միջոցով կարողանում են կառավարել նաեւ իրենց ֆինանսները, այսինքն համակողմանի բազմաբովանդակ կրթություն կարող ենք իրենց տալ խաղի միջոցով սովորեցնել։ Այսինքն այստեղ ռոբոտաշինությունն է, լեգոներով աշխատանք եւ ֆինանսական գրագիտություն, բոլորը մեկում։ Երեխաները բնականաբար այսօր կստանան նաև մրցանակներ, որպեսզի խրախուսվեն եւ կարողանան հետագայում էլ անպայման զարգացնել իրենց հետաքրքրությունները։ Ամենահնարամիտներն ու ամենաճկունները առաջադրանքները գերազանց կատարելու համար պարգևատրվեցին։ Սրահում էր նաև երեխաների սիրելի նարնջագույն Իդրամ Ջունիորը։ Սպասված էր Իդրամ Ջունիորը թե երեխաների համար, թե նրանց ծնողների։ Մինչև 14 տարեկան երեխաները նախկինում ֆինանսական որևէ գործիքից օգտվելու հնարավորություն չունեին։ Հիմա ծնողների օնլայն հսկողությամբ երեխաները անհպում գնումներ են անում։ Իրենց երեխաների բոլոր վճարումների ծանոթությունները տեսնում են մայրիկներն ու հայրիկները։ Հավելվածն օգնում է, որ փոքրիկները սովորեն խնայել, տնտեսել, ֆինանսական նպատակներ սահմանել ու հասնել դրանց։ Երբ որ գնում ենք խանութ ինչ-որ մի բան գնելու, այդ ժամանակ QR կոդով վճարում ենք, այլ ոչ թե որևէ կանխիկ գումարով։ Երեխաները Իդրամ Ջունիոր հավելվածով շատ շուտով հնարավորություն կունենան նաև սովորելու, թե ինչպես է պետք խնայել։ Իրենք հետագայում հնարավորություն կունենան նաև որոշակի առաջադրանքներ կատարել եւ դրանց դիմաց ստանալ բոնուսներ։ Իդրամ Ջունիորի շնորհիվ տասնյակ հազարավոր երեխաներ արդեն կարողանում են անհպում վճարումներ կատարել Հայաստանի 19,000 կետերում։ Իդրամը հնարավորություն է տվել փոքրերին թափանցել ֆինանսական աշխարհ եւ հույս ունի, որ իր Ջունիոր հավելվածի շնորհիվ ֆինանսապես գրագետ սերունդ է մտնելու մետերի աշխարհ։